Հիմա մոտենում ենք արդեն կյանքի պուրակին, այս հատվածից ընդհանրապես այդ ծարավախբյուրից սկսած ամբողջովին այս բարեկարգվելու է եւ այստեղից արդեն մոտենում ենք կյանքի պուրակի մուտքն է լինելու։ Մենք ունենք այնտեղ գիհիների կասկադ, այդ կասկադային հատվածը բարեկարգվելու է, մաքրվելու է եւ այցելուները կարողանան օրեն բարձրանալ հասնել դեպի պուրակ։ Հայաստանի անկախության 30-ամյակին վարչապետ Փաշինյանը հայտնեց, որ Երևանի Բուսաբանական այգում հիմնադրվելու է կյանքի պուրակ, որտեղ արցախյան բոլոր պատերազմների նահատակների կենդանությունն ու ներկայությունը խորհրդանշող ծառեր կտնկվեն։ Հայտարարությունից 10 ամիս անց միայն գործադիրում զեկուցվեց, որ ավարտվել են պուրակի նախագծման աշխատանքներն ու նախագիծը փոխանցվել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարություն։ Ներկայում արդեն փորձագետի հետ պայմանագիր է ստորագրված եւ փորձագիտական կարծիքին են սպասում, նախատեսում են, որ առաջիկա 2-3 շաբաթների ընթացքում մենք կունենանք այդ կարծիքը եւ արդեն կարող ենք սկսել ուրեմն շինարարական աշխատանքի մրցույթը։ Ճարտարապետությունը եւ քաղաքաշինությունը պետք է լինի այնպիսին, որ ոչ թե մարդիկ նպատակահարմար չհամարեն ինչ պատճառներով երեխաներին տանել այնտեղ զբոսանքի շատ հարցերից խուսափելու համար, այլ պետք է լինի այնպես, որ դա և մեր նահատակների հիշատակը բարձր պահի, մեր վերաբերմունքը, մեր հարգանքը և մարդիկ ոչ թե խուսափեն իրենց երեխաներին տանել այնտեղ, այլ ընդհակառակը տանեն իրենց երեխաներին այնտեղ և նաև կարողանան այսպես կյանքի տրամաբանություն կյանքի տրամաբանությունը շեշտել։ Ֆակտոր TV-ին թեմային անդրադարձել էր դեռևս անցյալ տարվա հոկտեմբերին, երբ Իտալիայից բերված 400 արևելյան սոսիները Հանրապետության հրապարակից տեղափոխվել ու ժամանակավոր տնկվել էին Բուսաբանական այգում։ Սոսիները կվերատնկվեն կյանքի պուրակում շինարարության ավարտից հետո։ Անտառ պուրակ ստեղծելու գաղափարն առաջացել էր իրարից անկախ երկու տարբեր կետերում։ Պուրակի էսքիզի հեղինակներից Հայկ Ձալիբեկյանը հրաժարվեց այս փուլում հարցազրույց տալուց, ասաց իրենք էսքիզը փոխանցել են Երևան նախագիծ պետական փակ բաժնետիրական ընկերության։ Դեպի կյանքի պուրակ Բուսաբանական այգուց սկզբնական փուլում երկու մուտք է լինելու։ Հիմնական մուտքը լինելու է ծարավախբյուրից, տեսնում եք այդ հիմնական մեր ջեմուղին, որ գալիս է եւ հասնելու արդեն ծարավախբյուրից դեպի կյանքի պուրակը բարձրունքում է եւ այս ճանապարհը եւ այս հատվածը ամբողջական թե վերականգնվելու է եւ վերանորոգվելու է, թե նաեւ նորովի կանաչապատվելու է եւ այնտեղ մուտքի մոտ լինելու է կայանատեղի։ Մենք բոլորս հասկանում ենք, որ նման ենթակառուցվածքների դեպքում այցելությունների քանակն է ավելանալու եւ մեզ շեշտ ուղղակի հիմա մենք չունենք, մեր հիմնական մուտքը Աճարյանից է հիմա, այնտեղ մի փոքր, երբ որ ավել են լինում շաբաթ-կիրակերոներ այցելուները, մեքենաներ ուղղակի անհնար է կանել։ Ուրեմն շատ են կարևորում, որ Աճարյանից էս բացի մենք կունենանք ծարավախբյուրն հիմնական կայանատեղի, այդտեղից մուտք են գործելու մարդիկ, անցնելով ամբողջ Բուսաբանական այգու տարածքով գալու են արդեն մուտք գործեն կյանքի պուրակ։ Ծարավախբյուրի փողոցից դեպի կյանքի պուրակ հեռավորությունը շուրջ 1 կիլոմետր է, իսկ Աճարյան փողոցից 400-ից 500 մետր։ Բուսաբանական այգուց նաև առաջարկ է եղել ևս 1 մուտք բացել Քանաքեր Զեյթուն վարչական շրջանի հատվածից, որովհետև այգին բավական մեծ է։ Արսեն Գասպարյանը Բուսաբանական այգու տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար է շուրջ 3 ամիս։ Ասում է, Արայիկ Հարությունյանը, Երևանի քաղաքապետը եւ այլ պաշտոնյաներ այդ ընթացքում 1 անգամ են այգի այցելել։ Մենք միասին շրջել ենք ամբողջ տարածքով, մեր առաջարկությունները արել ենք, քննարկել ենք նաև այգու ամբողջական զարգացման և վերականգնման խնդիրը, որտեղ չենք կարող ունենալ ուղղակի կյանքի պուրակ առանցին գեղեցիկ, բայց այգու մնացած կայացած գոտիներ ուղղակի անտեսենք և շատ ենք կարևորում այդ տեսանկյունից, որ մենք պատրաստում ենք համարյա թե պատրաստ են մեր զարգացման ծրագիրը, մաստեր պլանը և նախահաշիվ, որ ներկայացնելու ենք, երկե հնարավորության դեպքում շատ լավ կնել, որ ֆինանսավորվի և այգին ամբողջական բարեկարգենք, որտեղ մարդիկ մտնելով մուտ գործելով այգի, չպետք է տեսնեն աջ և ձախ կողմերից անմխիթար վիճակ և գան տեսնեն կյանքի պուրակը լավ վիճակում է, այդպես չի կարող լինել։ Բուսաբանական այգու տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարը վստահեցնում է, արդեն հաստատված նախագիծն անցել է բազմակողմանի քննարկումների փուլ։ Բացի այդ, կառավարության աշխատակիցները նաև իրենց առաջարկներն են ընդունել կանաչապատման բույսերի ընտրության հետ կապված ու դրական արձագանք են տվել այն դիտարկմանը, որ պետք է բարեկարգել ողջ Բուսաբանական այգին։ Այն զբաղեցնում է 80 հեկտար տարածք, 28 հեկտար տարածքի վրա, որտեղ պետք է լինի կյանքի պուրակը, սակավաթիվ ծառեր ու թփեր են պահպանվել, մեծ մասը ոչնչացվել է ամռանը հաճախակի բռնկվող
խրդեհներից, քանի որ տարածքում ռոռոկման համակարգ չկա։ Ծրագրի շրջանակում նախատեսվում է կառուցել ամբողջությամբ նոր ռոռոկման համակարգ մի քանի կիլոմետր երկարությամբ խողովակաշարով։ Մենք հիմա գտնվում ենք աջ կողմից հայկական ֆլորայի մենք հողամաս ունենք եւ հետեւի հատվածում մեր հայկական բնաշխարհին, մեր էկոհամակարգներին բնորոշ բուսատեսակներ են ներելու, օրինակ մեր կաղնու տեսակները, հաճարենի է, թխկի է, բազմաթիվ այլ տեսակներ ունենալու ենք այդտեղ եւ ոչ միայն հայկական տեղական, այլ նաեւ ծաղկող գեղազարդ այլ բուսատեսակներ ենք ունենալու։ Երևան նախագիծ պետական փակ բաժնետիրական ընկերության ղեկավար Սիրեկան Օհանյանը մեզ հետ զրույցում նշեց, նոր ասելիք չունի, փորձաքննության փուլն անցնելուց հետո շինարարության մրցույթը կհայտարարվի, իսկ շինարարությունը կտևի մոտ 3 տարի։ Նախագծի ընդհանուր արժեքը կկազմի շուրջ 4.2 տասնորդական միլիարդ դրամ, որից շուրջ 200 միլիոնը նոր ոռոգման համակարգի համար։